Երևանի ամենականաչ հատվածի Վասկում հրազդանի կիրճում անցկացվեց Ինեկոբանկ Երևանի գարնանային Վասկ 3-րդ բարեգործական մրցարշավը։ Ավելի քան 700 մասնակիցներ իրենց ուժերը փորձեցին մայրաքաղաքի թթվածնային կենտրոնում։ Երեխաներն ու մեծահասակները պետք է հաղթարեին 1 կիլոմետր, 5 կիլոմետր, 10 կիլոմետր և էստաֆետա մրցատարածությունները։ Այս տարի ունենք նաև մասնակիցներ այլ երկրներից, ունենք և Ռուսաստանից, ունենք Բելարուսիայից, ունենք, բայց նաև այն մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանում, հայաստանի քաղաքացի չլինելով, Ամերիկայից, Արգենտինայից։ Սայնեկոբանկի և հայ մայրեր բարեգործական կազմակերպության շարունակական համագործակցություններից մեկն է, որը մեկտեղում է սպորտն ու բարեգործությունը։ Այս տարվա բարեգործական մրցարշավի ամբողջ հասույթն ուղղվելու է հայ մայրեր հասարակական կազմակերպությանը, որը և կազմակերպելու է մասնագիտական դասընթացները։ Ընտրելու ենք ամենաթիրախային ընտանիքները և տալու ենք նրանց արդիական մասնագիտություններ, որ կարողանան աշխատել։ Երրորդ գարնանային Վասկն այս տարի առանձնանում է իր աննահադեպ ակտիվությամբ և մասնակիցների թվով։ Հայրենիքի համար իրենց կյանքը զոհած զինծառայողներին աջակցելը բոլորիս առաջնահերթությունն է։ Այս տարի մեզ համար յուրահատուկ է, քանի որ հնարավորություն է ստեղծվել մեկ Վասկով վրա միավորել սոցիալական բարձր պատասխան հատվություն ունեցող, առողջ ապրելակերպով ապրող և բարի գործեր իրականացնող մարդկանց։ Մրցարշավին մասնակից հաղթող երեխաներն ու մեծահասակները ստացան իրենց մրցանակները։ 5 կիլոմետր վասկատարածությունում այսօր գրավեցի առաջին հորիզոնականը։ 1 կիլոմետր ու ենվազել ու հաղթել եմ։ Ինեկոբանկն իր գործունեության 26 տարիների ընթացքում մշտապես կարևորել է բարեգործական նախաձեռնությունների մասնակցությունը և հավատարիմ է բարի գործերի իրականացմանն ու առողջ ապրելակերպի խրախուսմանն ուղված իր մոտեցումներին։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։